Տիկին Գրիգորյանը, որ ասում է սրանք տալիս են, առաջին տալը եղավ կապանցիների տաճկի առաջ։ Երբ 15-ից 20 կիլոմետր զորքը հայկական բանակը, որ նոյեմբերի 9-ով ստորագրել էին, պարտավորվել էին, որ զորքերը կանգնում են այնտեղ, որ կանգնում են, դեկտեմբերի 15, 16, 17-ին զորքը հետ քաշեցին։ Միասին եղել ենք ազգային ժողովում։ Մի տարի, մի տարի առավոտվանից գիշեր ասում էինք զորքը ինչի հիմա վրա ետ քաշեցիք։ Խաբում էին, խաբում էին, խաբում էին, մինչև մի օր դոկումենտով պարզվեց։ Նիկոլ Փաշինյանի գիտությամբ, Վաղարշակ Հարությունյանի ստորագրված թղթով ուրացել էին նույնիսկ նոյեմբերի 9-ը և զորքը ետ էին քաշել, որի հետագա արդյունքը նաև եղավ 22 թվականի ագրեսիան։ Սիրելի կապանցիներ, սիրելի սյունեցիներ, անկեղծ ասած, ես մոտ 30 տարի ընտրություններին եմ մասնակցել։ Որ գալիս է, ճիշտն ասած, ասում էի, լավ էլի, կապանցին հերթական անգամ ասելու է, լավ, ընտրությունից ընտրություն գալիս են ու ելույթներ են ունենում։ Բայց պետք է անկեղծ ասեմ, մեր խիղճը այդ առումով մաքուր է, որովհետև առաջին Հայաստան դաշինքի միջոցով կապանցին 24 ժամ 7 ռեժիմով ունեցել է ամբողջ Հայաստանի տարածքով, ազգային ժողովի ամբիոնով իր ներկայացուցիչը հանձինս Աննա Գրիգորյանի։ Որովհետև Հայաստան դաշինքն անգամ չկազմավորված առաջին իսկ պահից մեր ժողովրդի պետականության, Արցախյան ազատամարտի եղել է ոչ թե կապանցու կողքին, այլ կապանցու հետ, կապանցու մեջ կամ կապանցիով, հանձինս Դաշնակցության Կապանի Հարավ Մանուկյան կոմիտեի։ Եվ ամենավտանգավոր պահին նույն 20 թվականի պատերազմին իմ դաշնակցական բազում ընկերներ Արցախից բացի շտապում էին Կապանի դիրքեր, կապանցի իրենց ընկերների կողքը լինելու։ Անցնող տարիներին իրականում ճիշտ է ասում Աննա Գրիգորյանը, շատ հաճախ Կապան գալը ավելի շատ դարձել է ներքին հանդի ծավի ուղղությամբ գալ, որովհետև անվտանգության հիմնական խնդիրը հենց այդ գծում էր։ Երկու օր առաջ Սյունիքում մեկ այլ բնակավայրում հանդիպմանը գյուղացիներից մեկը ասեց. «Լսեք, հերիք ա դուք անվտանգությունից խոսաք, դուք խոսացեք սոցիալական հարցերից»։ Բայց ես նորից համոզված եմ մնում, որ սյունեցին իր անցյալով, իր Նժդեով, իր Արամ Մանուկյանով, իր հերոսներով միշտ եղել է այն ողնաշարը, որ և անվտանգության, և տնտեսության, և ամեն ինչի պահապանն է։ Իսկ իրականում անվտանգությունը հենց սոցիալական հարց է։ Հենց սոցիալական հարց է ներքին հանդի օրինակով։ Այստեղ տեսնում եմ շատ-շատ արդեն տարիքն առած մեր կապանցիներից, Կապանի հարակից գյուղերից, որ տարիներ շարունակ մարտական հերթապահություն են իրականացրել։ Տարիներ շարունակ եղել են պայմանագրային զինծառայողներ։ Որոշները հիմա պայմանագրային զինծառայող են։ Մեր աչքով ենք որ տեսել, ներքին հանդում երեք կողմից շրջափակված պարտադիր զինվորական ու թշնամին գլխին ամբողջ ճակատով նստած պայմանագրային երկրապահ, այն ինչ որ ասում ենք մոբ, այդ ապահով վիճակն, հա։ Այսօր Նիկոլ Փաշինյանը վաղվա այդ իրա պարադը ներկայացրել է, որ նոր հանդերձանքով են անում, սուտ է ասում, 3000 ձեռք, 3 տարյա խոստացել է բանակի հանդերձանքը փոխի, չի արել, 3000 ձեռք Ամերիկայից ֆորմա է բերել հունվարին, պարադի համար, հիմա ասում է բանակի ֆորմեն փոխվել է։ Դուք, որ հիմա էլ առաջնագիծ եք գնում, բանակի ֆորմեն փոխվել է։ Երկրորդը, գիտեք, սիրտս կանգնում է, մեր նախընտրական ծրագիրը գրելուց բանակ, անվտանգություն, սիրտ քամելով էին գրում, որտեւ մեր աչքի առաջ է այդ պրոբլեմները։ Խոսում են ատեստացիայից, այստեղ կանգնած տարիքով պայմանագրայիններ, որ մարտական հերթապահություն եք արել, անում, քանիստ է ատեստացիան հանձնում։ Չեմ ասում շտաբի սպան, որ ոչ մարտական հերթապահության է գնում, ոչ բան անում, մինչև ժամը 6-ը շտաբը, շտաբից հետո պարապում է։ մարտական հերթապահություն իրականացնող Տավուշից մինչև Մեղրի պայմանագրային զինծառայողների մեծ մասը աշխատավարձի բարձրացում չի տեսել։ Դրա համար Հայաստան դաշինքն ասում է, ոչ թե ատեստացիայի անհավասար պայմաններով, այլ ուղղակի բազային աշխատավարձը պետք է փոխվի ամբողջ բանակի համար, որ աշխատավարձը ստանա արժանապատիվ ատեստացիան մասնագիտական համապատասխանելիության։ Այսպես որ թիթիզ խոսում են, ներքին հանդում կայնած տղեքի մեծ մասը տարիքն առած։ Այդ փողը, որ հիմա փոխել են, քարտին են փոխանցում, ստանում են, չէ, մի տնից չենք, մի հալից ենք։ Գիտենք, որ մեծ մասը ԴԱՀԿ-ի տակ է, մարտական հերթապահություն են իրականացնում, պետությունը փողը փոխանցում է, գնում է ԴԱՀԿ-ով պետության գրպանը։ Եվ վերջապես, սիրելի հայրենակիցներ, վաղը պարադ է։ Հպարտանում է իշխանությունը, որ նոր տեխնիկա ենք բերում եւ այլն։ Վստահ պարոն նախագահը նորից անդրադառնալու է, բայց երեկ Սիսիանում մի քանի տարբեր առիթներով ասել է. այդ տանկը սիրուն ներկած, այդ հրանոթը, ականանետը, ամեն ինչը կարա ջիգյարով կրակվի, երբ որ լինի հայրենասեր զինվոր, երբ որ լինի հայրենասեր զինվորական, երբ որ թասիբ ունեցող զինվորական լինի, երբ որ զինվորականը խոսի հայրենիքի մասին եւ ոչ թե 2 կոպեկ փողի համար առավոտվանից գիշեր կրկնի Նիկոլի խաղաղություն, խաղաղություն բառերը։ Դրա համար, ի տարբերություն այս իշխանության, որ ասում է բանակը անվտանգության երաշխավորը չի, այն մեկն է կրկնում է Ադրբեջանն է մեր անվտանգության երաշխավոր։ Հայաստան դաշինքը ասում է Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխավորը մեր զինված ուժերն են։ Մեր զավակ բանակը, որը կերտվել է պատերազմով, եկել հասել է մեր օրերը։ Եվ վստահ եմ, հիմա Տավուշից մինչև Մեղրի լսող շատ զինվորականներ մտքի ծայրում կրկնում են այն խոսքը, որ հնչում է այս ամբիոնից. Միասին, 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 ամսի 7-ին, ամսի 7-ին, շնորհակալ եմ։